Երևանի նոր տրանսպորտային ցանցի նախագիծը պատրաստ է հայտնի են մանրամասները։ Չեն լինի կրկնվող երթուղիներ, 3 անգամ կկրճատվի հասարակական տրանսպորտի միավորների քանակը։ Քաղաքապետի տեղակալն ընդգծում է, որ նախագծով քաղաքի երթևեկը կթեթևանա, պայմանները կլավանան։ Հասարակական տրանսպորտը հավասարապես հասանելի է լինելու մայրաքաղաքի բոլոր հատվածներում, ապահովելով ուրեմն արագ, անվտանգ, հուսալի պայմաններ ուղևորների համար։ Բրիտանական խորհրդատու կազմակերպությունը 2017-ին հաշվետվություններ է ներկայացրել տարեվերջին ավարտել Երևանի հասարակական տրանսպորտի երթուղային նոր ցանցի նախագիծը։ Նոր կառուցվածքով երթուղիները 115-ի փոխարեն կլինեն 42-ը, լինելու է 11 հիմնական, 30 սնուցող գիծ և օդակայան տանող արագընթաց 1 երթուղի։ Գործող ցանցը սպասարկում են տրանսպորտային 2039 միավորներ, նոր նախագծով կշահագործվեն 939։ Ներկայիս ցանցը, որի երկարությունը կազմում է 4076 կիլոմետր, նոր ցանցով առաջարկվում է կրճատել 4 անգամ և երթուղային ցանցի երկարությունը սահմանել 1107 կիլոմետր։ Ընդ որում, այժմյան 2039 տրանսպորտային միավորների մեջ մտնում են ավտոբուսներն ու միկրոավտոբուսները։ Նոր երթուղային ցանցը ենթադրում է միջին և մեծ տարողության ավտոբուսներ, միկրոավտոբուսներ չեն լինի։ Նոր ցանցում տրանսպորտը կաշխատի առավոտյան 6:45-ից մինչև կեսգիշեր 0 ժամ։ Շուրջ 1:15 րոպե շահագործման ժամերը կլինեն ավելին, քան այսօրվա ցանցով նախատեսված ժամերն են։ Կանգ առնելուց հետո սպասելու ժամանակը գրեթե միջինը կազմելու է 2-3, եթե միջինացված ցուցանիշը հաշվենք։ Նոր ցանցով շուրջ 25%-ով առաջարկվում է ավելացնել կանգառների թիվը 834 տրանսպորտային կանգառներից դառնալով 1181։ Մասնագիտական աշխատանքային խումբը այժմ քննարկում է նախագիծը, շուտով այն կներկայացնեն հանրային քննարկման։ Դրանից հետո միայն քաղաքապետարանը կհաստատի ցանցը, կկազմի ծառայությունների չափորոշիչները, կմշակի կառավարման և գնման հայեցակարգը։ Դավիթ Դավթյան, ժամը լրատվական